Ողջույն հայրենակիցներ, ես Դավիթ եմ, Վահագնի որդին։ Այսօր Սյուների մոտ քննարկելու ենք Հայաստանի անվտանգային նոր միջավայրը։ Տաղավարում հյուրընկալել եմ Ջորջ Տաբակյանին, Արար հիմնադրամի համահիմնադիր, հայրենադարձ, ով 2011 թվականից զբաղվում է բանակի հիմնախնդիրներով և այցելել է գրեթե բոլոր սահմանային դիրքեր իր աջակցությունը և օգնությունը ցուցաբերելու համար։ Ջորջ, մենք ժամանակակից իրականության մեջ լուրջ խնդիր ունենք։ Մենք ունեինք մեծ երկիր և փոքր սահմաններ, իսկ հիմա ունենք շատ սահմաններ և ավելի փոքր երկիր։ Մեր զինծառայողները ստիպված են եղել իրենց դիրքերը թողնել և վերադառնալ այնտեղ, որտեղ որ իրենք երբեք չեն ծառայել։ Եվ լուրջ հիմնախնդիր է անվտանգային տեսանկյունից, դիրքերի և դիրքավորման տեսանկյունից լուրջ խնդիր է առաջացել։ Քո դիտարկումներն ինչպիսին են, որ հատվածներում ես հասցրել լինել և ինչ կասես, ինչ մեկնաբանություն ունես։ Ուրեմն նախ շնորհակալություն հյուրընկալելու համար։ Նոյեմբերի 10-ի հետ ճարապաստիկ պայմանագրից հետո մենք շատ ճիշտ ես ասում Դավիթ ջան, մենք մեր տարածքը փոքրացավ, ինքը հագասական բան է, տարածքը փոքրացավ, բայց մեր սահմանները շատացան։ Եվ այսօր մենք ունենք 500 կիլոմետր ավել նոր սահման, որ պետք է պաշտպանվի։ Այդ սահմանը նոր սահմանն է Ադրբեջանի հետ։ Ուրեմն նոյեմբեր 25-ից հետո, երբ որ արդեն զորքը դուրս էր գալիս կարվաճարից և տեղակայվում էր Վարդենիսի Գեղարքունիքի մինչև Ջերմուկ, Գեղամասար և Մեղրի, այդ նոր տարածքը, որ զորքը տեղակայվում էր, ինքը սար ու ձոր տարածքը, այնտեղ ոչ մի, ասենք, ամառաշինություններ, ոչ մի բան չկար։ Ես լավ հիշում եմ դեկտեմբերին, առաջին մեր աջակցությունը այդ տարածքին վրաններ էր, ռազմական վրաններ էինք բերել Ռուսաստանից, որ նախնական որտեղ որ զորքը կարանստի և այդ սահմանը պետք էր ամրացվեր։ Ամառաշինությունների համար մենք ստանդարտներ ունենք, մեր զինված ուժերի ինժեներական վարչությունը ինքը իր ստանդարտներ ունի, որ դարիներ այդ ստանդարտները օգտագործվել են և փոփոխվել են և լավացրել են և զարգացրել են, ինչպես ասենք Տավուշում, կամ Նախիջևանի ուղությամբ, կամ Գեղարքունիքի ուղությամբ, Ջամբարագի, Վահանի ուղությամբ։ Խոսքը գնում է խրամատների մասին, հենակետերի մասին, բլինտաժ, կացարան և այդպիսի բաների մասին։ Հիմա մենք այս պայմանագրից հետո մենք ունենք 500 կիլոմետր սահման, որ այնտեղ ոչ մի բան չկա։ Մենք հունվարին սկսել ենք տնակների մատակարարում, առաջին խմբականակ ուղարգել ենք հունվարին, պարզ հավաքովի տնակները, որտեղ որ կարա զինվորը մնա և իր մարդական հերթապահությունը ավելի հեշտ անցկացվի։ Հիմա հասկանալի է, որ այդքան մեծ սահմանի համար հեշտ չի այդ բոլոր ամրաշինությունները անելը, բայց իմ մոտ էլ հարց առաջում, որ արդեն 7 ամիս անցել է և մենք չենք տեսնում այդ աշխատանքը, որ պետք էր արվել մինչև այսօր։ Ջորջ, հարց է առաջանում։ Ըստ քեզ խնդիրը նյութական է, թե կազմակերպչական է, սա առաջին հարցն է, և երկրորդը գուցե կան անհրաժեշտ բաներ, որոնք Հայաստանում պարզապես չկա։ Քննարկենք պարզապես ինչեր են անհրաժեշտ ամրաշինական աշխատանքները իրականացնելու համար, մեզ դիտողները ավելի հստակ կընկալեն, ինչի մասին է խոսքը։ Դեսեք, այստեղ չենք խոսում տեխնոլոգիաների մասին, այստեղ ընդամենը խոսում ենք պարզ հասարակ սահմանը պաշտպանելու մասին, ոնց որ ասենք ֆիները պաշտպանել են այդ սահմանը Սովետ Միության ժամանակ 20-ական թվականներին։ Բացի խրամաններից, կացարանից նաև պետք են կամերաներ, ես գիտեմ, որ դեղեր կա տեղակայվել են կամերաները, բայց ոչ ամենտեղ։ Նյութականի այստեղ խնդիր չի, որովհետև պետությունը վերջավորության անվտանգության հարցը, այսինքն այսօր այդ սահմանի հետ անվտանգ կա, Երևանի բիզնեսմենը ինքը կարա իր բիզնեսը նորմալ աշխատի, իր հետ լրիվ փող կարոսը, եթե ստեղ ուզում են դնդեսությունը զարգացնել, սահմանը պիտի անվտանգ լինի, լրիվ իրար հետ կապված է, այստեղ գումարների խնդիր չի իմ կարծիքով, այստեղ խնդիրը կազմակերպչական և ցանկության հարց է, որ մենք ուզում ենք այդ սահմանը պաշտպանել, թե ոչ, որովհետև նախնական մենք որ տեսնում էինք, Ադրբեջանի հենագետը ստեղ է, ինչ-որ վրան են իրենք դրել, մերոնք 100 մետր հեռու մի հատ էլ իրենք են վրան դրել, իրենք մի հատ դրոշ են դրել, մենք դրոշ ենք դրել, հիմա ամիսները անցան, մերոնք դեր վրանի տակ են, կամ ինչ-որ ասենք փոքր տնակ ասարկած, իսկ այնտեղ արդեն տեսնում ենք մի քանի տնակներ, ամրաշինություններ, կամերաներ, այդ սաղ բարձ երևում է, այդեղ նախկինում, այսենց անեկդոտ ունենք, նախկինում գնում էինք Տավուշ, որպեսի հերադիտողով ադրբեջանցի տեսնել, այսօր հերադիտեք Բեջի, ցանկացած դեղ բանում, Վարդենիսում կամ, ասենք Շուրնուխում 5-10 մետրի վրա են ադրբեջանցի, այսենց այդ աչքով կարելի տեսնել իրենք ինչ են անում և ինչ որ մենք չենք անում, և արդյունքը այդ մեր չանելուն, այդ ինչ որ եղավ այդ մայիսի 12-ից մինչև 3, շփախտաբար։
Մենք տեխնիկայի խնդիր ունենք, որովհետև պետք է խրամատ փորել, չէ՞։ Փողով այսօր ամեն ինչ հարց կլուծվի, այսօր մենք չի որ տեխնոլոգիա է, որ աշխարհում չկա կամ պետք է ինչ որ հորինել։ Շատ բարձ, ես ինչ որ ասում եմ, շատ բարձ բաների իմ ասում եմ, որ տարիներ արվել է մեր շփմանկյունում։ Ինչ եք կարծում, դրանք այնպիսի գումարների հետ են կապված, որ գուցե պետությունը պետքան գումար չունի, որ այս պահին հատկացնի 500 կիլոմետր հավելյալ սահմանում ամրաշինական աշխատանքներ իրականացնելու համար։ Որևէ հաշվարկ կարվել է, դուք տեղյակ եք նման հաշվարկ։ Ես տեղյակ չեմ, նույնիսկ եթե գումարների կարիք կա, գալի է ինչ-որ մի տեղից սկսել, գալի է ամենամինիմալից սկսել, հետո կամաց-կամաց շատացնել։ Ավելին, ես հավատում եմ, որ եթե ցանկություն կար այս ամեն ինչին եւ գոչ աներ կարավարությունը, որ մեզ կամավորները պետք աշխատել սահմանի վրա, ինքը լիքը մարդ պատրաստ էր գնալու աշխատելու։ Բայց մենք այդ ամեն ինչը դժպարտապար չենք տեսնում, չենք էլ տեսել, չենք տեսնում հիմա այս բանին։ Վերջին փաստաթուղթը, որի մասին բարձրաձայնվեց, դեմարկացիայի եւ դելիմիտացիայի հետ կապված, ի՞նչ ռիսկեր եք դուք տեսնում որպես նախ եւ առաջ ռազմական գործից լավ հասկացող մարդ, որովհետեւ ՄԱԿ-ը ընդունել է Հայաստանի եւ Ադրբեջանի ինքնիշխանությունը, բայց ճանաչված սահմաններ, որպես այդպեսին չկան, որովհետև այդ գործընթացը բավականին երկար է տևում եւ դա թողնում է երկու պետություններին։ Այժմ եթե այդ փաստաթուղթը ստորագրվի, ինչ ռիսկեր է դա պարունակում առաջին հերթին ռազմական տեսանկյունից։ Այստեղ այդ մանիպուլյացիան է, շատ լիքը սխալ բարեր են օգտագործում, որ ճիշտ չի։ Օրինակ ասում են միջազգային ճանաչված պետական սահման։ Այդ ասումը այս իշխանությունը եւ նաեւ նախկին իշխանությունը այդ սխալը լիքը անում էր, որ պետական սահմանի։ Մենք Ադրբեջանի հետ ոչ մի անգամ պետական սահման չենք ունեցել։ Չենք ունեցել միջազգային ճանաչված սահման, որովհետև միջազգային ճանաչված սահմանը պետական սահման, երբ որ երկիրներ նստած իրար հետ այդ սահմանազատում եւ սահմանակցում անում են։ Ինչ որ մենք հիմա անում ենք, օրինակ Վրաստանի հետ, եւ արդեն 10 տարի այդ աշխատանքը գնում է Վրաստանը, եւ դեռ չի վերջացել։ Այդ հեշտ գործընթաց չի։ ՄԱԿ-ը որ ընդունել է մեր անկախությունը եւ Ադրբեջանի անկախությունը, ինքը ընդունել է որպես ինքնիշխան երկիրներ, բայց ՄԱԿ-ը չի խառնվում սահմանի հարցերով, թողում է երկու իրենց հարցերը լուծեն։ Այս եթե ինքը ընդունել է Հայաստանի ինքնիշխան կառավարման ինքնիշխանությունը, չի նշանակում, որ սահմաններն է նաև ընդունել։ Այդ թողումը տարբեր հարևանների հետ սահմանների կարգավորումը։ Մենք Ադրբեջանի հետ ունեցել ենք շփմանքից եւ ավելի լավ բարը կամ ճիշտ բարը ռազմաճակատ է եղել Նախիջևանի ուղությամբ, Դավոշի ուղությամբ, Գեղարքունիքի ուղությամբ։ Եվ այսօր մի հատ նոր ուղություն ավելացել, որ ինքը Վայոցոր եւ Սունիկն է, նոր սահմանը որ կա։ Եվ այդ բաժարով չի կարելի խոսալ ոչ մի կերպ պետական սահմանի մասին։ Հիմա գալով երկրորդ հարցին, այդ սահմանազատման եւ սահմանակազման։ Այդ բարելն չփախտաբար սխալ են օգտագործում, որտեղ այդ իմ մասնակցությունն է։ Սահմանազատում նշանակում է, որ երբ որ երկրները իրար հետ նստում են եւ ինչ որ կարդեսի դիմաց կամ ինչ որ բան են գծում, ասում են, «Էս է մեր կարդեսը»։ Պայմանավորվում է, որ այստեղ մեր կարդեսն է այս բաներով, կոորդինատներով։ Հետո վերցնում են այդ կարդեսը, իջնում են կետնի վրա, GPS-ով այդ կարդեսի գետաթրումը անում են։ Օրինակ, այստեղ եթե սահմանն է, GPS-ով նայում են։ Հիմա, քանի որ ես վստահ եմ, որ մեր իշխանությունը 74 թվականի Սովետ Հայաստանի վարչական կարդեսները իբրև 5-ը ընդունել, այսինքն այդ սահմանազատման process-ը մենք արդեն անցել ենք։ Ով որ ասում է, որ սահմանազատման process չի արվում, շատ խնդալու է, որովհետև եթե չի արվում, ինչ հիմքի վրա ադրբեջանցի զինված ուժերը GPS-ով գալիս են, ասում են շուրնուխում, «Էս մեր գետնա» կամ «Որոդանում էս մեր գետնա» կամ չգիտեմ, ուրիշ տեղեր «Էս մեր գետնա»։ Այստեղ արդեն աբսուրդ է վիճակը, որ դե սահմանազատում արվել է։ Հիմա սահմանակցման խնդիրներն այնտեղ, որ ճիշտ չի արվում։ Իսկ ավելին, որ ավելի խայտարակ վիճակն է, վարչապետը հայտարարեց, որ մենք երագող պայմանագիր ունենք կարդեսի վրա։ Այդ կարդեսը 74 թվականի կարդեսներն է, իրենք չեն հայտարարում, բայց այդ վերջին Սովետի վարչական կարդեսներն է։ Նույնն էլ անվտանգության խորհրդի կարդողը ասաց, որ մեզ կարդես էր պետք, այդ կարդեսը օգտագործել ենք, սենց վերացակա։ Ցանկացած սահմանազատման հիմքը մարդու իրավունքներն է։ Ինչքան էլ օրենքներ օգտագործ, մարդու այստեղ հիմքն է։ Եթե այդ սահմանը անցնում է մեկի տան վրայով կամ մեկի գերեզմանի վրայով կամ ինչ-որ մեկի հողի վրայով, այդ հողը այդ մարդը վկայական ունի, այդ մարդու վկայականը իր գույքը առաջնահերթ է այս ամեն ինչի վրա։ Այսօր Շուրնուխում 12 ընտանիք կա, նույնն էլ Որոդանում 20 ընտանիք կա։ Իրենք ունեն վկայականներ։ Այսինքն մեր Հայաստանի Հանրապետության Պետական բանը, Կադաստրի կոմիտեն, այդ մարդկանց վկայական է տվել 20 տարի առաջ, 15 տարի առաջ։ Իրենք վկայական ունեն, բայց այսօր այդ կարդեսով իրենց դները դուրս են։ Այդ ո՞նց է եղել։ Իսկ ի շարունակություն է դա ամեն ինչի, որ ունենք կարդես եւ ունենք երագահում պայմանագիր կարդես վրա, այսօրվա խախտումները, որ արվում են, ու խախտումները դժբախտաբար փոքր խախտումներ չեն, Վարդենիս, Գութի,
վերին շորժայի մինչև Սևլիջի ուղությամբ, այդ խախտումները, այդ 74 թվականի կարդեսների խախտումը, այսին ադրբեջանցի նույնիսկ այդ կարդեսները այլևս չի ընդունում։ Ու մոտավոր, որ խոսում է 4000 հեկտար հողի մասին, որ 12 մայիսից մինչև այսօր ադրբեջանցերը այսօր վերցրել են կամ գրավել են, այդ կարդեսների նաև խախտումը։ Այսինքն մենք վերցրել ենք ամենավատ դարբերակ կարդեսը մեր համար, մեկ էլ հիմա այդ կարդեսն են նաև խախտում են։ Այս արդեն ամենաերևի, չգիտեմ, աղիդալի վիճակներ, որ մենք կարենք հասնել։ Շատ լավ, ձեր մասնագիտությունից ելնելով, այն քարտեզը, որը կիրառվում է, նախ դուք ճիշտ եք համարում, որ այդ քարտեզի վրա հիման վրա պիտի լինի, եւ արդյոք սովետական միությունը, սահմանազատելով եւ տարանջատելով վարչատարածքային բաժանմամբ, ճիշտ առաջնահերթություններ է բաժանել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, դեռ խորհրդային Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Տեսեք, այդ կարդեսը նման է այսօրվա Տավուշի եւ Լորիի կարդեսներին, վարչական կարդեսներին։ Կարա շատ հանգիստ, ասենք, ստեղի մարզբետի, այդ մարզբետի հետ խոսա, ասի, այս տարածքը մեզ պետք է կամ դուք վերցրեք, իրանը չպայմանովեն, եւ այդ ա եղել այդ ժամանակ։ Բայց ինքը հիմք չի եղել երկու երկրների։ Եվ երբ որ երկրները սկսում են համազանան process-ը, իրենք պայմանավորվում են, որ ինչ կարդես ենք օգտագործել, որտեղից պետք է սկսենք։ Մենք ամեն պատճառ ունենք, որ այդ կարդեսով չսկսենք, մանավանդ որ իրենք նույն ադրբեջանցիկ ասում են, որ իրենք իրավարաչորտն են 18 թվականի Ադրբեջանի Հանրապետության, այսինքն իրենք Սովետ Ադրբեջանը չեն ընդունում։ Որ այդ կարդեսները ինքը շատ հեշտ կարող են չընդունեն։ Իսկ մենք հիմք ունենք, եւ այդ հիմքից պետք է սկսել։ Հիմքը 26, 27, 28 թվականների կարդեսները, որ միակ կարդեսն է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը նստած իրար հետ ստորագրել են։ Միակ կարդեսները այդ ժամանակ Սովետ Հայաստան չկար, գար բանը, Confederation-ը, Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջանի։ Այդ երեք երկրները իրար նստած եւ կարդեսների վրա ստորագրած են։ Այդ կարդեսների համաձայն Հայաստանը մոտ 30600 մետր կիլոմետր կարագուսի էր։ Այդ Սևլիջը լրիվ մեր մոտ էր, Շուրնուխը, Որոդանը, այդ ճանապարհը լրիվ միջև Ղապան, այդ լրիվ տարածքը սարերով մեր մոտ էր, նույնն էլ Տավուշի ուղությամբ, անկլավների թեմա չկար այստեղ։ Այդպիսի հիմք պետք է ընդունվեր, եւ այդ հիմքից պետք էր սկսել այս ամեն ինչը։ Կամ ճիշտ ծավալը հետեւյալն էր, ոնց որ 94-ին մենք արեցինք։ 94-ի հրատարակին մեր զորքը կանգնեց որտեղ որ հասել էր, եւ այդ վերջին պայմանագիրը, այդ առաջին գետը պայմանագրին, որ զորքը կանգնում է որտեղ որ հողերը գravel-ը, այս վերջին ճարապաստի պայմանագիրը։ Բոլոր դեպքերում։ Բոլոր դեպքերում։ Մենք 94-ին կանգնել ենք որտեղ որ կանգնել ենք։ Եվ պայմանավորվել են, որ երբ որ լինի խաղաղություն, կանենք սահմանազատման եւ սահմանական զորոցը։ Այսօր մեր իշխանությունը հələ խաղաղություն չեղած, որոշում պետք է այս ամենը արագ լինի եւ արագացում են այս process-ը։ Իրենք ասում են, որ արագ process-ը, բայց արդեն կարևոր մասը է սահմանազատման։ Այդ արվել է, արդեն իրենք պայմանավորվել են, որ 74 թվականը մեր կարդեսն է։ Այնտեղ մեր համար մեծ ռիսկեր կա, Շունիկից ավելի Տավուշ, Նախիջևանի, այդ անկլավների հարցը, որ այսօր խոսում է այդ ամեն ինչի մասին, այդ լիքը բաներա, որ մեր համար մեծ խնդիր է, եւ եկող դարիները մենք այդ հարցերը պիտի լուծենք։ Բարի, Ջորջ, ես որքանով հասկանում եմ, մենք նման խնդիր ունենք, որ հետագայում բախվելու ենք այդ սահմանազատում կոչվածի խնդիրներին, եւ եթե մինչեւ ընտրությունները հնարավորություն չի լինում այս իշխանություններին հեռացնել, ինչպես կարող ենք մենք այս պահին օգտակար լինել սահմանապահող մեր զինծառայողներին, նախ ինչպիսի վիճակ է, ինչպիսի ապահովվածության մակարդակ ունեն տղերքը սահմանում, եւ ինչը պետք անել, միգուցե հանրությանը կոչ անել, միանալ տղերքին, խրամատ փորել, իրապես ամենապարզունակ աջակցությունը տանել, հասցնել, դուք ինչպես եք կազմակերպում այս ամենը, եւ ինչպես է դրան միանում Սփյուռքը եւ մեր հայրենակիցները Հայաստանում։ Մեր հիմնադրամը ինքը եղել է ապակայական հիմնադրամ, մենք աշխատել ենք տարբեր նախարարների հետ, տարբեր գենշտապետերի հետ։ Մեր միշտ հիմնական նպատակը եղել է աջակցել մեր զինվորին եւ մեր սպային զինված ուժերին։ Կարևոր չի, կապ չունի ով է իշխանությունը, վերջը այդ մեր բանակը, մեր ես միշտ այսօր էլ ասում եմ, վաղն էլ ասելու եմ, որ մեր զինված ուժերը մեր միակ երաշխավորն են, մեր ամբողջական միակ երաշխավորն են այս տարածաշրջանում։ Մենք հունվարի 1-ի գործը, որը սկսել ենք, հասկացանք, որ այդ շատ կարևոր գործը պետք է շարունակել։ Այսօր դրամահավաք ենք սկսել դնակների համար։ Փոքր դնակներա 6-3 մետրի վրա, որտեղ որ զինվորը կարա մնա։ Սփյուռքը մեզ մեծ աջակցություն է ստուգում, այս դրամահավաքին լիքը մարդ կա, որ դրսից է մեզ գումաներ ուղարկում։ Գումաները մեծ գումաներ չեն, փոքր գումաներն են, բայց կարևոր է այդ ներդրումը մարդը, ասենք Ֆրանսիայում, չգիտեմ, Լյուքսեմբուրգից մարդ էլ փոխանցել, Իսպանիայից մարդ կար, ինքը հասկանա ինչ որ ներդրում ունի բանակի համար։ Ինձ թվում բոլորս պետք է համախմբվենք այսօր զինված ուժերին, եւ այդ 500 կիլոմետր սահմանը ինչ որ գա, պետք է ամենցևով փորձել իրեն ուժեղացնել եւ ամրապնդել, որ գոնե
անվտանգություն կոնե ինչ համ մտել են այդքանը բահվի միջև այդ մնացածը վերցրի հետո Գաղափարական տեսանկյունից Հայաստանը կարող է դառնալ երկիր ամրոց Այդ գաղափարություն գա ազգբանակ քաղաքացի զինվոր երկիր ամրոց այդ միշտ եղել է ես հավատում եմ որ մենք ուրիշ սև չունենք այսի ուրիշ տարբերակ չունենք եթե մենք որոշել ենք այս տարածաշրջանում ապրելու մենք այդ ուղությամբ պետք է գնանք խաղաղություն բոլորս ուզում ենք հանգարց մեկ չմտածի որ մենք խաղաղության դեմ ենք կամ մենք պատերազմ ենք ուզում այդպեսի բան չկա ամեն ես միշտ ասում եմ ամենաշատ խաղաղություն ուզողը բանակն է ծնողներն է որ բանակին են եւ մենք որ բանակի հետ աշխատում ենք բոլոր այդ մարդիկ որ բանակի հետ աշխատում են բոլորս խաղաղություն ենք ուզում բայց խաղաղությունը բարտադրվում է ոչ մեկը մեզ խաղաղություն չի տալիս եւ այսօր տեսնում ենք որ արցախի հողերը հանձնվեցին ես ասում եմ հանձնվեցին որ մեծ մասը հանձնվեց մենք պատերազմին գործել ենք մոտ 25% այդ հողերը 75%-ը մենք հանձնել ենք պայմանագրով մարդիկ չգիտեն այս տվաբանությունը որ եթե մենք 25%-ը գործել ենք պատերազմին 75%-ը բանով ստորակրությամբ ուրեմն այնտեղ սխալ բան կա այնտեղ բանակի խնդիր չի այնտեղ ռազմական խնդիր չի այնտեղ խնդիրը ուրիշ տեղ է եւ խաղաղություն չեղավ Սյունիքը հանձնվեց էլի չնայած որ պայմանագրով մեր զորքը պետք է գանքներ որտեղ որ գանքնել էր շատ ավելի առաջ իդեպ Սյունիքի մենք 5-6 կիլոմետր առաջ էինք գանքնել Շուրնուխից Որոդանից շատ դեղերով այդ սարերը սաղ վերցրել էին Ղապանի 17 դեկտեմբերին հրաման եկա որ հանձնեք որ խնդիր չլինի տեսանք ինչ եղավ վերջի այս երկրից վերջին ներխուժում է 4000 հեկտարը որ վերցրել են 7-8 տարածներից եւ էլի խաղաղություն չունենք եղել Բարի, Ջորջ, մի շատ կարևոր հարց եմ ուզում տալ։ Եթե օրինակ ռազմական գործողությունները վերսկսվեն, աստված մի արասը, մենք ունենք ռազմական պոտենցիալ գոնե դիմագրավելու եւ մեր սահմաններից դուրս շպրտելու ճշտամուն, թե մենք ամեն բան պիտի անենք, որպեսզի այդ խաղաղությունը փխրուն խաղաղությունը հանկարծ չխախտվի, որովհետեւ չկա այդ ներուժը եւ մենք պատրաստ չենք երկրորդ պատերազմին։ Այս երկրորդ քո ասածը իշխանության ճանապարհն է, որ չգրագեք խնդիր չլինի այսօր բանակի այդ հրամանը ով հագարակ ասում է ես չեմ կարող հավատամ որովհետև տեսնում ենք ինչա կատարվում այնտեղ եւ այդ ոչ մի արդյունքի չի տալիս արդեն 16-րդ տուրն է այսօր եւ մենք այդ հողերից իրենք մի մետր հետ չեն գնացել ընդհակառակը ամրապնդվում են բանակի մասով տեսեք բանակը մեր ամենակարևոր ձերբերումներ էս 30 տարվա ինչ կարծիք ունենք նախկին իշխաններու իշխանությունների մասին այդ բոլոր երկրորդականը մենք ունենք, ունեցել ենք եւ ունենք ուժեղ բանակ։ Ես հավատում եմ, որ այդ բանակը այսօր դեր կա։ Ես չեմ կարծում, որ այդ Արցախի պատերազմում մենք այդ բանակ գործել ենք։ Բանակը դեր կա։ Այո, մեծ կորուստների տակ է, այո, լիքը խնդիրներ ունի, բայց այդ բանակը կա։ Ուղղակի պետք է ոտքի կանգնի։ Պետք է գաղափարապես պետք է ոտքի կանգնի։ Եվ իր դերը պետք է հասկանա ինչա ոնց է։ Դժբախտաբար մեր օրենքներով, ասում եմ դժբախտաբար, մեր օրենքներով բանակը ենթարկվում է իշխանության, ենթարկվում է նախարարին եւ կառավարության։ Եթե այսօր այդ հրամանը, բանակը այդ հրամանն է անում այսօր։ Բայց ես 100% հավատում եմ, որ այդ բանակը այսօր կարա այդ խնդիրները լուծի։ Այսինքն մենք կարող ենք իրականում ճշտամուն հետ շփրտել։ Պարզապես մենք համոզում ենք, որ բանակն այնպիսի վիճակում է, որ ավելի լավ է չկրակել եւ հարմարվել ճշտամու դիրքավորմանը, քան նրան դուրս վռնդել մեր սահմաններից։ Տեսեք, մենք վերցնենք Արցախի պատերազմը։ Մենք ունենք շփմանքի ցենտր, որ 30 տարի է շփման գծի վրա ներդրում են կարել։ Բոլոր հայերը, ես ով ճանաչում եմ, այնտեղ ինչ որ ներդրում ունեն, այսին պետությունից բացի, լիքը հայեր դարբեր բաներ են անում այնտեղ։ Այդ շփման գծից մենք պատերազմին գործել ենք ընդամենը Դալիշի հատվածը եւ Հորադիզի հատվածը։ Մնացած շփմանքից սաղ մնացել է։ Հետո հանցնել ենք եւ Օմարում իրենք ոչ մի մետր առաջ չեն եկել։ Եղնիկներում վերցրել մի հատ post, հետ ենք վերցրել մենք։ Այդ շփմանքից երկիրը բահել է վերջավորության։ Ձև չկա, որ մենք այս ամեն ինչից դուրս չենք։ Հաստատ կա, ուղղակի պետք է համախմբվել բանակի շուրջ եւ պատերազմի որոշում կայացնել, որ մենք պատրաստ ենք պատերազմը։ Կամ բան։ Այսպիսի մի խնդիր կա ադրբեջանական տեղեկատվական մեծամասնությամբ ռազմական տեղեկատվական հարթակները ներկայացնում են ատամեն ցույց տալիս, անդադար ներկայացնում են իրանք վարժանքներ իրականացնում ռազմական գործողությունների են պատրաստվում, եթե Հայաստան օրինակ չհամաձայնվի իրենց պայմաններին եւ ընդհանրապես 3 Նախիջևանի հատվածից հստակ տեսա եւ լուսա ուղերձներով ցույց տվեցին, որ իրենք մեր սարերի հետևում արդեն վարժանքներ են անցկացնում եւ եթե կարիքը լինի, իրենք կարող են նաեւ Նախիջևանյան հատվածը ճեղքել։ Մի այսպիսի խնդիր է առաջանում։ Մեզ պարզապես
նվիրալ մարդ է պետք, որ բանակը վերականգնի, թե շատ փող է պետք, թե միջազգային հարաբերություններում կայանալ է պետք, ինչ է պետք, որպեսզի մենք այդ քո ասած ամեն ինչ է։ Այդ քո ասած ամեն ինչ է պետք է վերջավորության։ Ամենակարևորը մեր որոշումն է, որ դա այսօր ես շատ եմ Facebook-ի վրա լսում, ռուսը, հապկը, չգիտեմ, բոլորին մեղադրում ենք, բայց ոչ մի անգամ չենք մեղադրում մեզ։ Մենք ինչ ենք անում։ Եթե մենք այդ սահմանը բաց ենք թողել Սև լիճի տարածքը, իրենք կայլել են ընդամենը, մի քանի ժամվա մեջ 3-5 կիլոմետր առաջ են եկել, վրաները լարել են, հետո տեսել են մենք։ Ուրեմն այդ ոչ հապգի, ոչ էլ ռուսի, ոչ էլ թուրքի, ոչ էլ ադրբեջանցու սխալն է։ Այդ միանշանակ մեր սխալն է։ Մենք պետք է մեր սխալներից սովորենք, մենք պետք է ընդունենք, որ ես մեր սխալն է։ Բայց ինչ չգիտես, մարդիկ սկսում են ռուս և հապ և չգիտեմ Արցախ մարդկանց մեղադրել, բա մենք էլ ենք մեղավոր, չէ՞ այս ամենը։ Մենք ասելով ես չէ, բայց երկիրը ընդհանուր։ Կանխամտածված բան տեսնում եք այս ամենի մեջ։ Ես պատահականություններում չեմ հավատում ընդհանրապես։ Ավելի չասենք հիմա այս պահին։ Շնորհակալություն Ջորջ մեր հրավերն ընդունելու համար, իսկ ես պարզապես հիշեցնեմ, որ տաղավարում այսօր հյուրընկալեցի Ջորջ Տաբակյանին, Արար հիմնադրամի հիմնադիրի ղեկավարին։